Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ, այսօր 2026 թվականի մայիսի 11-ն է, իմ այս տեսանյութում ես ցանկանում եմ խոսել անշնորհակալ կենդանասերների եւ իմ ու կենդանասեր Հրանտ Դավոյանի միջև ընթացող դատական վեճի մասին։ Էրիկ Եղինյանս իմ իրավաբանական գիտելիքներով շատ անշնորհակալ կենդանասերների եմ անշահախնդիր կերպով օգնության ձեռք մեկնել առանց որևէ նյութական ակնկալիքի, բայց որոշ մարդիկ այդպես էլ չգնահատեցին իմ նվիրվածությունը, որոշ անշնորհակալ կենդանասերներ ինձ հետ շփվում էին զուտ նրա համար, որպեսզի ես միշտ անվճար լուծեմ իրենց իրավաբանական խնդիրները, բայց երբ որ ես սրտակից ընկերոջ կարիք ունեի, այդ ճակերտավոր կենդանասերներից ոչ ոք նույնիսկ չհետաքրքրվեց իմ որպիսությամբ։ Ցավոք, որոշ մարդիկ ամենտեղ միայն իրենց սեփական շահն են փնտրում, մարդկային պարզ ու մաքուր հարաբերությունները ետին պլան են մղվել, ամենուր գերիշխում է միայն փողը եւ նյութապաշտությունը։ Այսօր եթե դու պետք ես մարդուն, ապա մարդը հանուն իր շահի եւ հանուն իր ակնկալիքների կշփվի քեզ հետ, իսկ երբ որ տեսնում են, որ քեզնից այլևս շահ չունեն, դադարեցնում են քեզ հետ իրենց շփումը։ Ես այլևս չեմ ուզում որոշ շահամոլ եւ հաշվենկատ կենդանասերների կողմից օգտագործված լինել։ Ես իմ կյանքում շատ զրկանքներ եմ կրել եւ զրկանքներ կրելով վերաիմաստավորել եմ իմ կյանքը։ Ես վերանայել եմ անշնորհակալ մարդկանց հանդեպ ունեցած իմ հայացքներն ու համոզմունքները։ Կենդանիներին սիրող մարդը չի կարող բնությունը չսիրել եւ հակառակը, բնությունը սիրող մարդը չի կարող կենդանիներին չսիրել։ Բնության հանդեպ տածած սերը եւ կենդանիների նկատմամբ դրսեւորվող նվիրվածությունն ու հոգատարությունը փոխկապակցված են միմյանց հետ եւ փոխլրացնում են միմյանց։ Բնության հետ ներդաշնակ լինելու համար պետք է չլինել կենդանատյաց։ Շատ անձինք են Էրիկ Եղինյանից իրավական դաշտում մարտահրավեր նետել եւ շատ անձինք են Էրիկ Եղինյանից հետ մտել իրավաբանական պայքարի մեջ, սակայն ի դժբախտություն որոշ մարդկանց Էրիկ Եղինյանս իմ ողջախոհության եւ խորաթափանցության շնորհիվ միշտ հակադարձել եւ հակազդել եմ իմ դեմ ուղղված քողարկված եւ նենգամիտ քայլերին։ Այն անձինք, ովքեր իրավաբանական պայքարի մեջ են մտել Էրիկ Եղինյանից հետ, դատարաններում ես իմ զորեղ փաստարկներով գրեթե միշտ ջախջախել եմ իմ դատավարական հակառակորդներին։ Ինչպես շախմատում, այնպես էլ կյանքում իմ բոլոր գործողությունները մանրակերկիտ հաշվարկված են։ Ես միշտ ի սկզբանե հաշվարկում եւ կանխորոշում եմ իմ քայլերի հնարավոր հետևանքները։ Ես հաշվարկում եմ թե իմ դիմացինի բոլոր հնարավոր քայլերը։ Շատ մարդիկ թերագնահատում են իմ մտավոր կարողություններն ու գիտելիքները, բայց ինձ թերագնահատելը շատ հաճախ լինում է իմ դատավարական հակառակորդների պարտության գրավականը։ Ես կողմնակից եմ խաղաղ բանակցությունների միջոցով քաղաքակիրթ եղանակով կարգավորել իմ դատավարական հակառակորդների հետ իմ հարաբերությունները, սակայն ես մշտապես հավատարիմ եմ իմ կողմից որդեգրված սկզբունքներին։ Նաև այժմ ցանկանում եմ անդրադառնալ իմ եւ Հրանտ Դավոյանի միջև տեղի ունեցող դատական վեճի մանրամասներին։ Այժմ ցանկանում եմ անդրադառնալ իմ եւ կենդանասեր Հրանտ Դավոյանի միջև տեղի ունեցող դատական վեճի մանրամասներին։ Մասնավորապես կենդանասեր Հրանտ Դավոյանը քաղաքացիական հայցով դատի է տվել Էրիկ Եղինյանից եւ դատանից պահանջում է հօգուտ Հրանտ Դավոյանի Էրիկ Եղինյանիցս բռնագանձել 1.5 միլիոն դրամ։ Այդ կապակցությամբ ցանկանում եմ տեղեկացնել, որ Էրիկ Եղինյանս չունեմ իմ անվամբ գրանցված որևէ գույք կամ սեփականություն, ինչպես նաեւ չունեմ գրանցված աշխատանք, հետեւաբար որևէ մեկը, այդ թվում նաեւ Հրանտ Դավոյանը, չի կարող ինձնից որևէ գումար բռնագանձել։ Նաեւ նշեմ, որ Էրիկ Եղինյանս Հրանտ Դավոյանի անձի վերաբերյալ որևէ տեղեկատվություն, այդ թվում նաեւ զրպարտություն համարվող որևէ տեղեկատվություն չեմ տարածել, եւ ինձ համար անհասկանալի եւ անտրամաբանական է Հրանտ Դավոյանի մոտեցումը ինձ դատի տալու առումով։ Նշեմ նաեւ, որ ես Հրանտ Դավոյանի նույնիսկ անձնապես չեմ էլ ճանաչում, Հրանտ Դավոյանի անձնական կյանքը ինձ ընդհանրապես չի հետաքրքրում եւ Հրանտ Դավոյանին կհորդորեի ինձ հանգիստ թողնել։ Նաեւ նշեմ, որ Հրանտ Դավոյանը ուսումնասիրելով Հրանտ Դավոյանի Facebook-յան էջը ինձ համար ակնհայտ է, որ Հրանտ Դավոյանը նույնպես զբաղվում է կենդանասիրությամբ, կենդանապաշտպանությամբ, ինչը բնականաբար ինձ համար բավականին ողջունելի է, որ Հրանտ Դավոյանը հոգ է տանում եւ խնամում է բազմաթիվ կենդանիներին, եւ ես հիմա խոսքս ուղղում եմ Հրանտ Դավոյանին եւ եղբայր Հրանտ Դավոյան, ես քեզ անվանում եմ եղբայր, խնդրում եմ հանգիստ թողնես ինձ, հավաստիացնում եմ, որ ես որևէ զրպարտություն համարվող տեղեկություններ քո անձի մասին չեմ տարածել, նաեւ ցանկանում եմ հանրայնացնել, հանրությանը իրազեկել նաեւ, որ դատարանը պաշտոնական հարցմամբ պաշտոնապես դիմել է Ամերիկայում գտնվող Facebook-ին պատկանող Meta ընկերությանը, ինչպես նաեւ դատարանը նշանակել է փորձաքննություն, որպեսզի պարզվի թե ով է Հրանտ Դավոյանի կողմից հիշատակված այդ ենթադրյալ Facebook-յան էջով զրպարտանքներ տարածած այդ Facebook-յան էջի հեղինակը, ինչպես նաև Հրանտ Դավոյանը դատանին միջնորդել է որպես վկա հարցաքննվելու համար, դատան հրավիրել կենդանասերներ Մարիամ Ջիլավյանին եւ Նատալի Քրմոյանին,
Նաև ցանկանում եմ տեղեկացնել, որ Հրանտ Դավյանը